Հայրենիքի փրկության շարժումը Քայլերթով Մատենադարանից եկավ Ազատության հրապարակ։ Այստեղ հավաքվեցին հետագա անելիքները քննարկելու։ Շարժմանն է միացել նաև Շիրակի հոգևոր թեմի առաջնորդը, թեև քաղաքականությամբ զբաղվելու ցանկություն չունի, բայց ստիպված է եղել ոտքի ելնել, քանի որ կորցրել է ապրելու իմաստը, երջանկությունն ու հպարտությունը, իսկ հայրենիքի կորստի հետ հաշտվել չի կարող։ Ես եւ երևի իզնման ձեզանից շատերը կհամարեն 2020 թվականի նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը իրենց կյանքի ամենադժբախտ օրը։ Հասկացողները կհամարեն, անհասկացողները չեն համարի։ Նրանք, որոնց Աստվածը իրենց որովայնն է, իրենց որկորն է, եւ իրենք ապրում են միայն կուշտ լինելու համար, նրանք չեն հասկանա։ Կհասկանան այն մարդիկ, ովքեր գիտեն հայրենիք կորցնելը ինչ է նշանակում։ Մատաղիսում զոհված հերոսի հայրը հարթակից միասնության կոչ արեց։ Նա վստահ է, որ երկիրը քանդողը բարերն են, սևն ու սպիտակը նախկինն ու ներկան։ Այսքան հորդորանքից հետո մենք տեսանք այսօր ինչպես դուրս բացվեց և նա դուրս եկավ այնտեղից։ Ինչպես դիմավորեց նրան այսպես կոչված մասսան ծափահարություններով։ Ծափահարում են մի մարդու, ով մեղավորն է 5000 անմեղ զոհի, 10000 խեղված ճակատագրերի, ով մեղավոր է, որ մենք այսօրն ենք, նրան ծափահարում են։ Նրանք դաժե չգիտեն ինչի համար են հավաքվել, ուր են գնալու, բայց խոսքս դրա մասին չի։ Եկեք այսօրվանից դնենք մի կոմ, մերոնք, ձերոնք, սևեր, սպիտակներ, դնենք մի կոմ Նիկոլական, չգիտեմ, Սերժական, մեր ազգին այդ բարերը բերին էսօրվա։ Համախմբվելու, երկիրը վերակառուցելու կոչ հնչեցրեց նաև Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչը, բայց Սաղաթելյանի համոզմամբ այդ ճանապարհին միակ խոչընդոտը Նիկոլ Փաշինյանն է։ Ինչպես մենք պայմանավորվել ենք 3 շաբթի օրը ամբողջ Հայաստանի Հանրապետությունում հայտարարում են գործադուլ, դասադուլ, բողոքի, աննազանդության զանգվածային միջոցառումներ։ 3 շաբթի օրը ժամը 12-ին հավաքվում ենք Հանրապետության հրապարակում հանրահավաքի, զուգահեռաբար շրջափակելու ենք կառավարության և այլ նախարարությունների շենքերը։ Այս կառավարության գործունեությունը միայն չարիք է բերում։ Այս կառավարության որոշումները հակապետական են, հակազգային են և չեն բխում մեր ժողովրդի շահերից։ Հետևաբար լավ է այդ աթոռները մնան դատարկ, դրանք ավելի անվտանգ կլինեն, քան աշխատեն մեր ժողովրդի դեմ։ Հայրենիքի փրկության շարժման վարչապետի միասնական թեկնածուն համոզված է, որ այս վերջին պատերազմը հնարավոր էր կանխել, չկանխելու դեպքում էլ հաղթելն էր հնարավոր, իսկ 2.5 տարին ուժեղանալու համար քիչ է, թեզի սիրահարներին հակադարձեց, իրենք 90-ականներին 2.5 տարում զրոյից բանակ են ստեղծել ու նույն թշնամուն խայտառակ պարտության մատնել։ Նույնիսկ եթե պատրաստված չէինք, ծայրահեղ դեպքում կարելի էր շուտ կնքել այդ պայմանագիրը, շուտ կնքել պատերազմի վերջը, և մենք ունենային քիչ կորուստներ և հազարավոր երիտասարդներ, որոնք հիմա եռաբլուրում էին, կվերադառնային իրանց ընտանիքները։ Դա չարվեց։ Եվ ինչ վիճակում մենք հայտնվեցինք? Անիշխանություն, անտերություն, պատերազմը չկա, բայց մենք շարունակում ենք տալ և տալ, տալ և տալ։ Եթե այսպես շարունակվի, շուտով աշխարհի քաղաքական քարտեզից կամ կվերանա Հայաստանը, կամ կդառնա այնպիսի մի խղճուկ բան, որ ոչ մեկը ուշադրություն չի դարձնի։ Փաշինյանի հրաժարականին հասնելու պայքարի հետագա գործիքակազմը հստակեցնելուց հետո շարժման մասնակիցները որոշեցին լռել մինչև հաջորդ շաբաթ։ Սկո Լուրիերթով շարժվեցին դեպի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի։ Անայթ Հովանիսյան, Հայկ Սուքիասյան, Երկին այսօր։